ՏԵՂԴԵՄ ԴՐԱՄՇԵ ԴԵ ԱՐՈՒՏԵ ԴԵ ԱՀՐԱՅԻ ԵՐԱՄ ՄԱՐՄԱ ԽԱՄԱՐ ՄԵԼԿԵ ՄԵԼԿԵՄ ՇԻՀԱ ՊԵՐՈ ԿԱՄ ՅԵՄՄԵՎԻ ԴԵ ՆԱՀԵՄԵՆ ՎԱՊԻՄԵՆ ՄԻՆ ՅԵՄՄԻՆԵ ԲՅՈՄԱ ԴԵՆ ՀԱ ՌԱԲՈՒԹԵ ԵԼՀԲԵՂ ՍԵՊՐԵՏ ԼԵ ԵՎԱ ՍԱՆԻՆԱՆ ՄԱՐ ԼԱՍԼԻ ՎԱՂ ՎԵՊԵՄՏ ՆՈՒ ՀԱՄԱՆ ՎԵՄԵՏՆԱ ՄԻՆ ԱՆՆԻ ԴԵՆ ՎԼԱՎՇԻ ՇՈՒՀԱ ՊԱՐԵՅՈ ՇՈՒՀԱԼԱ ՎՈՎ ԼՈՒՐԱ ՎԼ ՌՈՒՀԱ ԴԳՈՆՇԵ ԱԼԱՀԱ ԱՎԱ ԱՀԱՆ ԲՐԱՄՇԻ ՀԱՆԱ ՀԵՄՄԻՏՈՒՏ ՌՈՒՂՈՆՇԵ ՊԱՐԿԼԵՏԱ ՄԵՆՆԱ ԱԼԼԵՏՌԵՆՆՈՒՀՐՈՆ